14 կանոն հագուստում, որոնք պետք է մեկընդմիշտ սովորել։ Ահա հիմնական կանոնները, որոնց հետևելով միշտ հրաշալի տեսք կունենաք։ Պիջակի մեջտեղի կոճակը միշտ կոճկվում է, վերևինը ըստ ցանկության, ներքևինը երբեք։ Վերնաշապիկի կամ բլուզի դեպքում կարելի է արձակել առավելագույնը երկու վերևի կոճակները։ Ականջողերը համադրեք թևնոցի հետ, վզնոցը մատանու, 3 կամ 4 իրը մեկ կերպարում չափազանց է։ Փողկապի ծայրը պետք է հասնի մինչև տաբատի գոտկատեղի գծին կամ մի քիչ ծածկի այն։ Կամ մինի կամ դեկոլտե, երկուսը մեկ հագուստում վուլգար տեսք ունեն։ Եթե առանց պիջակի եք վերնաշապիկը հագնում, փողկապ պետք չէ։ Գրասենյակային բլուզի կտրվածքը պետք է անրակից 10 սանտիմետր խորը չլինի։ Եթե վերնաշապիկը դնում եք տաբատի մեջ, պարտադիր գոտի կրեք։ Ցածր գոտկատեղով ջինսի և կարդիգանի միջև չպետք է մերկ մարմին երևա։ Անհրաժեշտության դեպքում կարդիգանի տակից պետք է տոփ հագնել։ Գոտին պետք է գույնով համադրվի կոշիկների հետ։ Բոլոր երևացող պիտակները հագուստի վրա պետք է հանել։ Պրինտերի հարցում չափը չանցնեք, թույլատրելի է համադրել նույն գույնի երկու տարբեր պրինտ կամ տարբեր չափի մեկ պատկերով պրինտեր։ Գուլպաները պետք է բավականաչափ երկար լինեն, որպեսզի նստելիս տաբատի տակից մերկ ոտքերը չերևան։ Գրասենյակային անթև բլուզը պետք է ուսերը ծածկի։